Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի և Արևելյան Եվրոպայի էներգետիկ արդյունավետության ու շրջակա միջավայրի գործընկերության հիմնադրամի ֆինանսավորմամբ ձեռք են բերվել ևս 87 նոր ման ավտոբուսներ։ Շահումյանի հրապարակում տեղի ունեցել ավտոբուսային նոր պարկի պաշտոնական բացումը։ Ավտոբուսները կսպասարկեն համար 5 ավտոբուսային՝ Իսակովի պողոտայից Մաշտոցի պողոտա, Աբովյան փողոց, Միասնիկյան պողոտա, Գայի պողոտա և մինչև Ջրվեշ, ինչպես նաև նոր Զվարթնոց, Իսակովի պողոտա, Հաղթանակի կամուրջ, Մաշտոցի պողոտա, Ֆրանսիայի հրապարակ Երթուղին։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի խոսքով սրանով ևս մեկ քայլ է արվում Հայաստանում ավելի կայուն և արդյունավետ տրանսպորտային համակարգ ունենալու։ Գրիգորյանը նկատում է, նման ծրագրերի իրականացումը ցույց է տալիս Հայաստան-Եվրոպական միություն գործակցության բարձր մակարդակը։ Այս ավտոբուսները ոչ միայն հարմարավետ ու հասանելի են լինելու բոլորի համար, այլ նաև նվազեցնելով արտանետումները նվազագույնի են հասցնելու շրջակա միջավայրի վրա բացասական ազդեցություն։ Երևանում արագ տեմպերով ընթանում են հասարակական տրանսպորտի բարեփոխումները, և այս ավտոբուսների ձեռքբերումը այդ գործընթացի կարևորագույն քայլերից մեկն էր, ասաց Երևանի փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը նշելով. Վստահաբար մեր տրանսֆորմացիայի այս շրջափուլում մենք ունենք արդեն իսկ հիմնարար հենք պնդելու, որ Երևանում հին գազելների հետ կապված պատմությունը այս սեպտեմբերի սկիզբ ամբողջապես ավարտված է լինելու։ Փոխքաղաքապետը տեղեկացրել է նաև, որ պլանավորվում է հին չինական ավտոբուսները փոխարինել էկոավտոբուսներով։ Բացման արարողությանը ներկա էր նաև Հայաստանի Հանրապետությունում ԵՄ-ի պատվիրակության ղեկավար դեսպան Անդրեա Վիկտորինը, որն ուրախությամբ նշեց, որ նոր ավտոբուսների գործարկումը ոչ միայն կնվազեցնի արտանետումները և ավելի մաքուր օդ կապահովի Երևանում, այլև կփոխի հանրության մոտեցումը հասարակական տրանսպորտի հանդեպ։ ՎԶԲ-ի Երևանյան ներկայացուցչության ղեկավար Ջորջ Ախալկացին իր խոսքում նշել է, որ ցանկացած երկրում ածխածնի երկօքսիդի արտանետումների մեծ մասը հենց հանրային տրանսպորտի կողմից է, և սա այն հարցներ, որ իրենք փորձում են մեղմացնել նոր ավտոբուսներ ներկրելով Երևան։ Բացման արարողությանը ներկա են նաև Շվեդիայի թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Պատրիկ Սվենսոնը, Գերմանիայի արտակարգ և լիազոր դեսպան Վիկտոր Ռիխտերը և ՎԶԵԲ փոխտնօրեն Եվա Մանիկը։ Նարնեղ Ուկասյան, Free News, Ազատ Լուրեր։